Ողջույն, սիրելի ներս։ Խոսենք լուսնայենք 21-րդ օրվա վերաբերյալ, որը սկսվում է դեկտեմբերի 13-ին, ժամը 21:46-ից մինչև դեկտեմբերի 14-ը, ժամը 23:05։ Լուսինը դեռ առյուծ նշանում է։ Այդ մասին խոսել եմ դեկտեմբերի 11-ի տեսանյութում։ Լուսնային բարենպաստ եւ անբարենպաստ օրերի վերաբերյալ արդեն ալիքում է։ Լուսնային 21-րդ օրը էներգիայի բարձրացման օրն է։ Այսօրն անգամ կարգախոս ունի։ Շարժումը կյանք է։ Էներգիայով հագեցած օր է, երբ մենք համարձակորեն գնում ենք դեպի ճակատագիր, անցյալում թողնելով վախերն ու կասկածները։ Ակտիվ ստեղծագործական օր է, որը ստիպում է մեզ շարժվել։ Կլինեք ուրախ, լավատես և էներգիայով լի։ Օրը ամենահարմարն է տոների և զվարճանքի համար, հատկապես մրցակցության հետ կապված ցանկացած սպորտային տոների համար։ Այսօրը մենք ստանում ենք արտասովոր ուժ և դառնում շատ խիզախ։ Շատ լավ է այսօրը ցանկացած նոր գործ սկսելու, հատկապես աշխատանքի ընդունվելու և երկար ճանապարհորդությունների մեկնելու համար։ Ցանկացած զանգվածային միջոցառում շատ հաջող կստացվի։ Հանրահավաքներ, հանդիպումներ, ցանկացած համատեղ գործունեություն, զանգվածային հանդիսություններ և տոներ։ Այսօրը հարկավոր է միայնակ չմնալ։ Օրը հաջող է նոր ծանոթությունների, համախոհների որոնումների համար։ Այսօրվա էներգիան շատ բարենպաստ է սիրահարների համար։ Այսօր առավել քան երբևէ ճիշտ պահն է զգացմունքները խոստովանելու համար։ Լուսնային 21-րդ օրը հաջողության հասնելու համար պետք է լինել շատ ակտիվ և ազնիվ, հատկապես ինքներդ ձեզ հետ, չշեղվել արդարության սկզբունքներից, նույնիսկ մանրուքներից։ Օրվա խորհրդանիշն է ձի, ձիերի երամակ և կարգ։ Հղիություն և բեղնավորում։ Այսօրը բեղնավորված մարդիկ հակված են պայքարի և ֆանատիզմի։ 21-րդ լուսնային օրը ծնված մարդիկ կարող են չափազանց հպարտ լինել կամ կարող են դառնալ ազնիվ ասպետներ, առանց վախի և նախատինքների, միշտ պատրաստ պաշտպանել թույլերին, օգնության հասնել անպաշտպաններին։ Բայց թե առաջին, թե երկրորդ տարբերակում այս մարդիկ աշխատասեր են և արդյունավետ, ծնողների, ընկերների, սիրելիների, գործընկերների հետ հարաբերություններում միշտ զսպվածություն են ցուցաբերում։ 21-րդ լուսնային օրը ծնվածներին բնորոշ են համբերություն, զսպվածությունը և աշխատասիրությունը։ Թույլ մի տվեք, որ հպարտությունը տիրի ձեր մտքերին, որպեսզի չվերածվեք կարիերիստի, ով անցնում է մարդկանց գլխի վրայով և վստահ է, որ նպատակն արդարացնում է միջոցները։ 21-րդ օրվա լավագույն մարդիկ իսկական ասպետներն են։ Արդարության համար պայքարողներ, հոգով մաքուր, ազնիվ, հավատարիմ և նվիրված։ Այսօր նախընտրելի է թեթև սնունդը, որպեսզի լյարդը չտուժի, չչարաշահեք յուղոտ մթերքները, խոզի ճարպը և այլն։ Սանրվածք։ Այսօրվա սանրվածքը կլուծի նյութական և առողջական խնդիրները։ Եթե ունեք ֆինանսական կամ առողջական խնդիրներ, այսօրը գոնե մի քանի մաս կտրեք և ամեն ինչ կորոշվի այնպես, ինչպես ձեզ անհրաժեշտ է։ Մազերի ներկում։ Մազերը ներկելով ձեր շուրջ կգրավեք վառ մարդկանց և կլինեք լավատես։ Ոչ բոլորն են ցանկանում վերածվել շիկահերների, սակայն եթե այդ երանգը ներկեք, ապա մարդիկ մագնիսի նման կձգվեն դեպի ձեզ։ Նոր մտերիմ ծանոթություններ կունենաք, հիանալի, վստահելի, գործնական գործընկերներ, հնարավորեն ռոմանտիկ հարաբերություններ։ Կարմիր երանգներով ներկելը ձեզ լավատեսություն կբերի։ Ավելի հեշտ կհարաբերվեք իրերի հետ և ավելի հեշտ կզգաք ձախողման վտանգը։ Կարող եք որևէ մազակալ ամրացնել ձեր մազերին, բայց որ այն կրեք ձեզ վրա մինչև լուսնային հաջորդ օրը։ Բիզնես և աշխատանք։ Լավագույն օրը նրանց համար, ովքեր աշխատանք են փնտրում։ Այսօրը դուք պետք է ուղարկեք ռեզյումեներ և անցկացնեք հարցազրույցներ։ Շատ լավ է 21-րդ լուսնային օրը նոր աշխատանքի անցնելու համար, քանի որ դա գրեթե երաշխիք է, որ դուք երկար կմնաք այդ աշխատավայրում և հաջողության կհասնեք։ Հաջող կլինի ոչ միայն աշխատանքի փոփոխությունը, այլև պաշտոնի փոփոխությունը, անգամ մասնագիտության փոփոխությունը։ Շատ լավ օր է ճամփորդելու համար։ Լավ օր է նոր արարությունների, բարեփոխումների և վերափոխումների համար։ Այսօրը սկսված ստեղծագործական նախագծերը կլինեն հաջողությամբ։ Հաջող կլինեն լուսնային 21-րդ օրը մեկնարկած գործողումները, օգտագործելով իհարկե ցամաքային տրանսպորտը։ Բարենպաստ օրը ձեռներեցության, պայմանագրերի և արգու վաճառքի գործարքների կնքման, առևտրի և պահածոներով արտադրանք պատրաստելու համար։ Գործարքների և ձեռնարկությունների հաջողության համար անհրաժեշտ է դրանցում ձեր անձնական մասնակցությունն ու ակտիվությունը։ Երբ կորոշեն յուրահատուկ մեքենա արտադրել, օրինակ թռչող կամ ժամանակի մեքենա, ապա դրանք վերջապես կհորինեն հենց 21-րդ լուսնային օրը։ Արդեն մեկ նման սարք հորինել են, քանի որ հիմա Մարսը ետադարձ է։ Այսօր հարկավոր չէ լռության ու մենակության մեջ լինել,
Անհրաժեշտ է շփվել գործընկերների կամ ընկերների, համախոհների հետ։ Անձնական կյանք։ Անցյալին հրաժեշտի օրն է, երբ կարող եք ազատվել հնացած զգացմունքներից։ Ոչ մի դեպքում տանը մի նստեք, հատկապես մենակ։ Գնացեք թատրոն, համերգ, թանգարան, փառատոն, մի խոսքով մի տեղ, որտեղ շատ մարդիկ կան և ինչ-որ բան է տեղի ունենում։ Հիանալի օր է հարսանիքի համար, եթե երիտասարդ եք և էներգիայով լի։ Առնվազն 5 տարի քաղաքացիական չգրանցված ամուսնության մեջ ապրածույքերի համար ամուսնության գրանցման համար ավելի լավ օր չկա։ 21-րդ լուսնային օրը մեզ մոտ պարտքի զգացում է գալիս, իդեպ ամենահարմար օրն է պարտքերը մարելու համար։ Էզոտերիզմ. Լավ օր կախարդական պրակտիկայի համար, վախերից ու բարդություններից ազատվելու օր է նաև։ Երազները նշանակություն չունեն։ Այգեգործություն. Բարենպաստ օր է գեղեցիկ ծաղկող բույսեր ցանելու և տնկելու համար։ Առողջություն. Ուշադրություն դարձրեք սրտին, արյան շրջանառությանը, զարկերակներին, մեջքին և զգայական օրգաններին։ 21-րդ լուսնային օրվա ակտիվ օրգանը դա լյարդն է, փորձեք չծանրաբեռնել այն։ Փորձեք արյան մաքրման պրոցեդուրաներ, անցեք բուսական բժշկության սեանս, այսօր պարտադիր զբաղվեք սպորտով, ֆիզիկական ակտիվություն կամ մաքուր օդում զբոսնեք։ Դուք այսօր կարող եք ուտել այն, ինչ ցանկանում եք, բայց մի ծանրաբեռնեք լյարդը և մի կերեք շատ քաղցրավենիք։ Գործեր և աշխատանք։ 21-րդ լուսնային օր ավելի լավ է թաքցնել ձեր բոլոր զգացմունքները։ Ճիշտ բաշխեք ձեր եկամուտները, գնահատեք ծախսերի նպատակահարմարությունը, ձեր փազատվեք ավելորդ առարկաներից, որոնք միայն կորուստներ են բերում։ Կարող եք գործուղման կամ ճանապարհորդության գնալ, բայց միայն գնացքով կամ մեքենայով։ Այսօր նաև բարենպաստ է առևտրով զբաղվելու համար։